Այսօր ուզում եմ խոսել քրիստոնյաների մասին, ուզում եմ երկու խմբի բաժանել քրիստոնյաներին, արթուն և քնած քրիստոնյաներ. Ոնց է պարզ արթուն լինելը ու քնած լինելը, ուզում եմ մի համար կարդամ, որ անցնեմ ու խոսքի. Բացենք Ղուկաս ավետարան 12:36-38-ը կարդում։ Եվ դուք նման եղեք մարդկանց, որ սպասում են իրանց տիրոջը, թե նա երբ ետ կդառնա հարսանիքից, որ երբ որ գա և դուրը թակե շուտով բացեն նրա համար, երանի այն ծառաներին, որ տերը գալիս, արթուն կգտնե նրանց։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե գոտին մեջ կկկապե, և նրանց սեղան կնստեսնե, և առաջ եկած կծառայեն նրանց։ Եվ եթե երկրորդ կամ երրորդ պահին գա և այնպես գտնե, երանի այդ ծառաներին։ Ինչ լավ բառ չէ՞, երանի բառը։ Երանի տերը գալուց բոլորիս արթուն գտնի։ Երանի այս երանիին արժանանանք։ Դրա համար պիտի արթուն լինեք։ Ինչ է անում ընդհանրապես արթուն մարդը, արթուն մարդու ֆիզիկական դիրքը, եկեք տեսնեք ինչ է անում, արթուն մարդու աչքերը բաց, նա տեսնում է, ի տարբերություն քնած մարդու։ Արթուն քրիստոնյան սպասում ունի տիրոջից, նա փնտրում է տիրոջ երեսը։ Տեսնող մարդն է փնտրում ինչ-որ մեկի երեսը։ Օրինակ ես այստեղ տարբեր մարդկանց երեսներին նայում եմ, ես տեսնում եմ, որ փնտրում եմ, կամ ուզում եմ ինչ-որ մեկին փնտրեմ, իրա երեսն եմ փնտրում, որ գտնել եմ մարդուն։ Քնած մարդը չի տեսնում, քնած մարդը աչքերը փակ է, շատ-շատ երազ տեսնում, բայց արթուն մարդն է փնտրում տիրոջ երեսը, արթուն մարդը էլ է տեսնում։ Արթուն մարդը տեսնող աչք ունի, նա տեսնում է եկեղեցու կարիքները, նա տեսնում է կարիքավոր մարդուն։ Շատ բաներ է տեսնում արթուն քրիստոնյան ու միջոցները ձեռնարկում այդ կարիքները ոգալու։ Արթուն քրիստոնյան պիտի եկեղեցու կարիքներին հաղորդ լինի։ Մի քանի կետի եմ բաժանել, առաջինը արթուն մարդը պիտի տեսնի, խոսեցի տեսնելու մասին։ Երկրորդ կետը, արթուն քրիստոնյան լսում է, նա լսող ականջ ունի, լսող ոչ թե ֆիզիկապես միայն, այլ լսող և հնազանդվող, լսող և կատարող։ Արթուն քրիստոնյայի հոգևոր ականջները կենտրոնացած են Աստծուց ինչ-որ բան առնելու համար, Աստծուց նոր հայտություններ ունենալու համար։ Արթուն քրիստոնյան սիրում է լսել Աստծու խոսք, իր ականջները չի փակում Աստծու խոսքի վրա, իսկ քնածը, քնած քրիստոնյան չի լսում, ափսոս որ չի լսում, ափսոս որ նա քնած է։ Գործ առաքելոց 28-26-ում այսպես է ասում, և Եսայա մարգարության մեջ միջի խոսն է մեջբերում, որ լսելով կլսեք, բայց չեք իմանա, տեստելով կտեսնեք, բայց չեք տեսնում։ Այսինքն մարդը լսելով լսում է, բայց չլսելու հաշիվ այն համար։ Եղել է, որ քնած ժամանակ լսել եք, որ կողից ինչ-որ մեկը խոսում է, բայց ուղղակի իմացել եք, թե երազը։ Այդ քնած քրիստոնյաների համար ասած խոսում է մարդը, բայց կամ Աստված խոսում է, գիտի թե երազը։ Քնած քրիստոնյաները չլինենք, լսող և հնազանդվող քրիստոնյաները լինենք։ Նաև լսող քրիստոնյան լսում է իր ավագին, լսում է իր հողվին, լսում է իր հոգևոր առաջնորդին։ Երրորդ կետը, որ առանձնացել եմ, արթուն քրիստոնյան
զգում է։ Արդյուն Քրիստոնյան, այս բարով ասած, նրբազգաց, նուրբ այր ազգացողությունը։ Արդյուն Քրիստոնյան ունի զանազանության հոգի, նա զանազանում է չարը բանից։ Եբրայեցի 5:14-ում ասում է, բայց կատարյալների համար է հաստատ կերակուրը, որոնց զգայրանները վարժությամբ կրթված են բարին և չարը զանազանելու։ Դրա հակառակն կոշտ կերակուրի հակառակն կաթնակերն է, որ կաթին կալոտ ասում է, կաթին կալոտ է գնացել։ Այդ մարդիկ երկար ժամանակ քնած են մնացել, կոշտ կերակրով չեն սրվել, միշտ քնած, մայրական կաթից կախված, կոշտ կերակուր չեն կարող, չի մարսվի իրանց համար կոշտ կերակուրը։ Արդյուն Քրիստոնյայի զգայարանները վարժված են կոշտ կերակուրով։ Իսկ քնած Քրիստոնյան ոչինչ չի զգում։ Իր զգայարանները չեն աշխատում, քնած մարդու զգայարանները չի աշխատում։ Արդյուն Քրիստոնյան խոսում է, աղոթում է, ավետարանում է, քարոզում է, չի կարող նա չխոսել, չի կարող բարի լուրը լսելով չպատմել մարդկանց, չի կարող Արդյուն Քրիստոնյան չաղոթել։ Նրա աղոթքի կյանքն է ապացուցում, որ նա Արդյուն է, չափանիշ կա Արդյուն լինելու, աղոթքի կյանք։ Հիսուսն էլ Մատթեոս 26:41-ում, երբ աշակերտներին եկավ քնած տեսավ, հորդորեց նրանց և ասեց, Արդյուն կացեք և աղոթք արեք։ Դա մենակ աշակերտներին չէր ասում, մեզ էլ էր ասում։ Շատ էր գրված, որ պիտի Արդյուն կենանք և աղոթք արեք։ Չաղոթող, այսինքն այդ խոսքի երկրորդ մասում ասում է, որ փորձության մեջ չընկնեք, չաղոթելուց վտանգ կա, փորձության մեջ ընկնելու։ Առաջին Պետրոս 5:8-ում գրված է, Արդյուն եղեք, հսկում արեք, որովհետև ձեր ոսող թշնամին, Սատանան, գոռոզ առյուծի պես ման է գալիս և որոնում է, թե որին կուլ տա։ Քնած չաղոթող Քրիստոնյան, այս դեպքում չաղոթող, շատ հեշտ խոցելի է Սատանայի համար, Սատանան կարող է կուլ տանա։ Դրա համար մենք, ով իրեն համարում է Արդյուն Քրիստոնյա, ով աղոթների մեջ է, մենք պիտի տեսնենք քնած Քրիստոնյային և հորդորենք և խրատենք, որպեսզի նա արթնանա քնից։ Եբրայեցին 3:12-13 Նայեցեք, եղբայրներ, միգուցե ձեզանից մեկումը անհավատության չար սիրտ լինի, որ կապստամբի կենդանի Աստծո դեմ։ Իրան հորդորեցեք ամեն օր, քանի որ այսօր ասում է, որ ձեզանից մեկը չխստանա ներքի խաբերությունով։ Իրան հորդորենք, որպեսզի ոչ մեկ չքնի և ներքի խաբերությունով չխստացնի իր սիրտը։ Արդյուն Քրիստոնյան, քանի որ դու ես տեսնողը, դու պատասխանատու ես քնած Քրիստոնյայի համար։ Մենք ամեն մեկս պատասխանատու ենք մեր կողքի գտնվող եղբայրների քույրերի համար։ Ինչ որ մեկին եթե չարը խաբել տարել է, մենք պատասխանատու ենք նրանց դրա համար։ Մենք պիտի գնանք նրա ետևից
ինչպես Հիսուսը 99-ին թողեց բարի հովիվը, գնաց այն մեկ կորած ոչխարի հետևից, այնպես էլ մենք գնանք այդ կորած եղբոր կորած քրոջ հետևից։ Չլինի թե Աստված հարցնի մեզ, ուր է քո եղբայրը, Կայենի նման պատասխանենք, ես իմ եղբոր պահակը չեմ։ Այո, ես իմ եղբոր պահակն եմ, ես իմ եղբոր թիկնապահն եմ։ Իրար մասին հոգ տանենք։ Արդյուն քրիստոնյան, դա պատրաստ քրիստոնյան է։ Այս ամենը, ինչ որ ասեցի, արդյուն քրիստոնյան լինելու համար, մենք ինչի պիտի արդյուն լինենք։ Մենք պիտի արդյուն լինենք ու պատրաստ լինենք Քրիստոսի գալստյան, որ Քրիստոսը գա ու մեզ երբ դուրը թակի, մենք պատրաստ վազենք դուրը բացել։ Արդյոք պատրաստ ենք այսօր, մտածենք սրա շուրջ։ Արդյուն քրիստոնյան փնտրում է Աստծո երեսը, նրա կենտրոնացումը Աստծո վրա է, նա միշտ փափագում է Աստծո հետ հանդիպելուն, Աստծո ներկայությանը, նա միշտ գնում է խոստովանության, իր մեղքերի խոստովանության։ Եվ ամփոփելու համար վերանայենք, որ արդյուն քրիստոնյան տեսնում է, արդյուն քրիստոնյան լսում է, նա զգում է, խոսում է արդյուն քրիստոնյան, և այս վերջին կետերը, որ նշեցի, նա փնտրում է Աստծո երեսը, նրա կենտրոնացումը Աստծո վրա է, միշտ փափագում է Աստծո ներկայությանը, հնազանդ է Աստծո կամքին և միշտ գնում է Աստծո առաջ խոստովանության։ Այս բոլորի միասնությունով մենք կարող ենք հասկանալ, որ մենք արդյուն քրիստոնյաներ ենք։ Այս ամեն հատկանիշները պիտի ունենա արդյուն քրիստոնյան։ Իսկ քնածի համար Եփեսացիս 5:14-ում լավ է ասում. Վեր կաց, ով քնած, և վեր կանգնի իր մեռելներից, և Քրիստոսը կլուսավորի քեզ։ Եկեք արդյուն քրիստոնյաներ լինենք, որովհետև Հիսուսի գալուստը մոտիկ է, պատրաստ լինենք նրան դիմավորելու, պատրաստ լինենք Քրիստոսին առաջ դուրը բացելու, որովհետև ոչ մեկ չգիտի նրա գալուստյան օրը։ Ապրենք մեր օր այնպես, ասես լավ խոսքը, ապրենք այսօր այնպես, ինչպես թե մեր կյանքի վերջին օրն ենք ապրում, որտեղ գալու օրը նույնիսկ որդին չգիտի։ Զգոն լինենք, ուշին լինենք, արթուն լինենք, միշտ աղոթքների մեջ, միշտ սրտողության մեջ, միշտ լսելու մեջ, հնազանդվելու մեջ, եկեղեցու իստուկացին մասնակցելու մեջ։ Տերը շատ օգնի ձեզ։ Եկեք աղոթքներ։ Տեր, խոհանում ենք քեզանից։ Մենք քեզ ենք հանձնել Տեր իմ Աստված, մեր ամբողջ կյանքով։ Մենք քեզ ենք պատկանում Տեր ջան, հանձնում ենք մեր միտքը, մեր ամեն բանը քո ձեռքերում է Տեր իմ Աստված ջան, դու մեզ առաջնորդիր ամեն տեղ Տեր իմ Աստված ջան, զորացրում ես Տեր ջան, որ քո կամքի մեջ մնանք, որ միշտ քո երեսը փնտրենք Տեր ջան, որ լինենք միշտ արթուն, որ լինենք միշտ ուշին Տեր իմ Աստված, և քեզ սպասենք Տեր ամեն ժամանակ Տեր իմ Աստված ջան, մաքրիր մեզ, սրբիր մեզ Տեր իմ Աստված ջան, քո սրբությունով պատրի մեզ Տեր ջան, շնորհակալ ենք այսօրվա համար Տեր, օրն իր այստեղ կտվող ամեն մեկին Տեր ջան, թող այստեղ քնած քրիստոնյաներ չլինեն Տեր իմ Աստված, բոլորն էլ թող արթուն սպասեն քեզ, բոլորն էլ թող ում դասարցնես ասեն, որ Տեր ջան, ահա մենք պատրաստ քո առաջ ենք Տեր իմ Աստված ջան, շնորհակալ ենք Տեր,
գողություն եւ պատիվ քեզ։ Հալելույա։ Ամեն։